Ժողովուրդ ջան, երեք տատիկները բերել էին այս փոքրիկ ձրիկներն են բանից տանում զատիկին համար։ Երեկվանից ես ոչինչ չեմ հավաքել, երեկվանից իմ մոտ այս վիճակն է, քանի որ քանից է ժամը 8-ին իմ վերջին հյուրը գնաց և ասեմ ձեզ իմանաք, հիմա ես ինչ եմ անում ժողովուրդ ջան, կապույտները ես դնում եմ առանձին, ինչպես տեսնում եք, այսօր մեր մոտ բավականին լավ եղանակ է, արև, բայց իմ ամուսինը ընենց հա ուժեղացրել այս, ինչ են ասում, վարարանը, որ էլ դուսուս, սա կապույտները, հիմա անցանք այս գույնավոր հավաքածուն, կամբինիզոնը եկավ երեք, մի կամբինիզոն եկավ, այս կամբինիզոնն է, ասեմ ձեզ, որ շատ գեղեցիկ է, բայց ես վարդագույն գույն չեմ սիրում, դա իմ գույն, սա կապույտների մեջ է գնում, սա այսպես, վալա, դնենք այստեղ, սա այստեղ, ջինսն այստեղ, բայց ջինսի հետ նաև կա սա, սա էլ կախենք այստեղ, այս սրա վերնաշապիկը, այս վարդագույնի կապույտը պետք է պատվիրեմ, որովհետև շատ լավն է կապույտը, և կապույտը ես բավականին շատ կգնեմ։ Երեկվանից պատվերներից չեմ անցկացրել, չեմ արել, ինձ պետք է հեռացնել գործից սիրելիներս շատ, ահավոր զբաղված և արագ նրանք գնացին, տեսնում եք անգամ ձեզ չեմ թողել առանց բլոգի, դրա համար այդ ընթացքում պատվերներից չեմ արել, ձեր համար բլոգ եմ հավաքել, որպեսզի դուք բլոգ ունենաք, սիրելիներս, եթե դիտում եք, եթե ձեզ դուր է գալիս, ասեք, արձագանքեք, չնայած գիտեմ իմ բոլոր կոմենտ գրողները գրում են, որ շատ շնորհակալ եք, և շատ զգացված եմ, որ դուք տեսնում եք, նկատում եք, որ ես զբաղված եմ, բայց անընդհատ ասում եք, Անահիտ ջան, հանկարծ մեզ առանց բլոգի չթողնեք, երբեք պետք չի ասել երբեք, մարդ ես վեկետեսար չդրեցի, ես ինձ լավ եմ ճանաչում, զբաղվածության պատճառով չդրեցի, բայց քանի որ ինչքան դիտողներ կան, կդնեմ, բայց երբ որ չեմ թաքցում, երբ որ դիտողները սկսում են պակասել, ես ինքս ինձ հարց եմ տալի, արդյոք իմ կոնտենտը ձեզ դուր է գալիս, իհարկե 2000-3000 հոգու դուր է գալիս, ուրեմն կշարունակեմ, բայց երբ որ ես տեսա, որ արդեն դառավ քչացավ, բնականաբար էլ արդեն բլոգներ չի լինի, որովհետև ես ձեզ մի բան պետք է ասեմ, մարդիկ բոլորը կրիտիկի են անում բլոգինգների վրա, գիտեք ես սա անում եմ հաճույքով, որովհետև արդեն որ սկսել եմ չեմ սիրում, հետո դնեմ, հետ տանեմ, չդնեմ, ասեմ չէ, ասեմ հա, արդեն մարդիկ կապնվում են քո հետ, և ես մեկին գիտեմ, չեմ նկատել, որ այսքան ժամանակ, որ իմ Սերժը սխալ է, երեխեք կախել բանը, ժամացույցս, ես ծրված է, և այսքան ժամանակ ես մի բան ձեզ պետք է ասեմ, ես մի բան եմ նկատել, որ շատ-շատերը դնում են, սկսում են և հետո դադարացնում են, հետո մարդիկ սկսում են ընկնել, տեսել եմ մի քանիսը, ասեն երեխեք ջան, կարողա դուք նորություն իմանաք ես մարդուց, կարողա դուք սրանից, դա սիրուն չի, որովհետև մարդիկ կապնվում են ձեր հետ, և սկսում եք արդեն դառնալ, ոնց որ սկսում են դառնալ ձեր ընտանիքի անդամները, ու դուք վերցնում եք ու այդ ուրիշ բան, որ էլ եմ ասում, կա պրոբլեմ, երբեմն լինում է բաժանության պատճառ, երբեմն լինում է ուղղակի մարդիկ տեսնում են, որ կեղտոտ բառեր են իրենց գրում, և դա իրենց նյարդայնացնում է և ավարտում են բլոգ, ասում են սպասի, չհասկացա, ես այդքան տանջվեմ, ինձ այս աստիճանի վիրավոր է, դրա համար եմ ասում, Անահիտի բլոգները գիտեք ինչ է ասում, կյանքում թույլ չտաք, որ ձեզ անպատվեն, ուժեղ եղեք, անպատվողին նենց անպատվեք, որ ակաշ դենել տնկված մնա, մեկ է մի բաներ ասեմ, այդ որ ասում եք հեյթերների միջոցով են դուրս գալի յություբյանալի, դուք ունեք երկու պոսիբիլիտիներ, երկու հնարավորություն, կամ ուզում եք քանակ և դուք
ձեր նյարդայնացած վիճակում դուք ավարտում եք, որտեղ մարդիկ ձեզ բաներ են գրում, կեղտոտ բաներ են գրում, եւ դա ձեզ բարձրացնում է հարթակ եւ դուք շատանում եք, ուրեմն պիտի աչքերներդ փակեք, ականջներդ փակեք, ընդհանրապես կոմենտ չկարդաք։ Իսկ եթե դուք ուզում եք ունենալ որակ Անահիտի նման, այդ մարդկանց ուղարկում եք գրողի ծոցը, к чёртовой матери, Սովետաշենի աղբանոց, զիբիրանոց, ու շարունակում եք ունենալ միայն էներգիայով լի ժողովուրդ ձեր կողքը։ Փողն ու գումարն ու փառքը չի, որ մարդուն մարդ է դարձնում։ Երբեմն փառքը ոչնչացնում է մարդուն։ Կարևորը գիտեք որն է, ունենաս փառք, թե ունենաս սովորական կյանք, թե ունենաս միլիոններ, թե ունենաս 0 մինուսներ, մնաս նույն մարդը։ Այսինքն քո ինքնասիրությունը եւ քո առաքինությունը պահպանես, որովհետեւ ես եմ դες ասում, որովհետեւ երբեմն գալիս է, այո, երբեմն գալիս է մարդիկ լոջում են, ասել ջեմիկին, լոջում են այդ լոջված բերանների մեջ բացուց գունդ են թենիսի գնդակի կամ ուսս մցում եք բերանների մեջ ու իրան դատելասում է լոջել, չտկատու եք, լոջվածներին պետք է ցույց տալ, որ լոջվելու արդյունքը սա է, եթե կլոջվեք, վերջնական կփակեք մեր ձեր ռեխը։ Դրա համար մարդիկ գրում են, նեղվում են, վաղ ինձ սենց վատ բաներ ասեցի, ինձ սենց արեցին, ինձ թույլ մի տվեք։ Եթե տեսնում եք, ես տեսել եմ դաժե այդ վատ կոմենտների տակ ոչ մի բան իրանք չեն պատասխանում։ Ու այդ կոմենտն անդադ ֆռում, որպեսզի իր հետևորդները սկսեն ջղայնանալ, վրեն գրել, բայց ես այդպես չեմ։ Ինձ ուզում են սպանել, ուզում են ինչ անեն, ասեն թող այդ հեյթերները, որ քեզ քո ալիքը բարգավաճի բարձրանա, կյանքում, այդ գնով երբեք։ Ես ցանկանում եմ միայն մարդիկ մնալ լավատես եւ ինձ սիրեն ես ինչպես որ ես կամ։ Դա է իմ հիմնական բլոգների իմաստը։ Եվ ցույց տամ ուսուցողական բլոգներ։ Այսպես խոսամ ձեր հետ։ Դասավորեմ ձեր հետ իմ առօրյայի, դուք հիմա եկել եք իմ հյուրասենյակում հյուր։ Դուք պատկերացնում եք, ամեն մարդ չի, որ իր տունը հրավիրում է մարդ։ Եթե դու ալիքդ բացել ես, դու պետք է պատրաստվես, որ յուրաքանչյուր մարդ կմտնի, կտեսնի ամեն ինչը։ Իհարկե մենք չափի սահմաններում ենք ցույց տալիս, լրիվ չես ցույց տալիս, բայց ամեն դեպքում ես աշխատում եմ ոչինչ չրթակցելու, ցույց տամ, թե իմ առօրյան, իմ կյանքը խոհանոցի զանգը լսում եք, ինքը ինձ հիմա կանչում է, մենք գնում ենք միասին խոհանոց, հետո գալիս ենք այստեղ, հետո ես պետք է գնամ սենյակը տեղերը բացել եմ պատուանը, որ օդափոխվի, հավաքեմ եւ այլ, եւ 11-15 ես պետք է դեռ ճաշ պատրաստեմ, չնայած ունեմ ուտելու բան, գնացինք սիրելիներս խոհանոց։ Քանի որ իմ ընկերուհիները երկուսն էլ ընկերուհիս եւ ընկերուհիս աղջիկը կանի է, որին ես բասկետբոլի մարզիչն եմ եղել, իրենք երկուսն է 34 համար են հաղթում, սա իմ պատվերների, սա բոթասներն է գնամ են մյուս բոթասներն են բերեմ, ուրեմն այդպեսեք ինչ անում ձեր Անայի տշկան։ Ձեր Անայի տշկան դնում է բոլոր փոքր դասերները, որպեսզի իրենք փորձեն։ Սա ջինսերը, սա շրջազգեստը, շալվարները, սա պալուսակը։ Երկար մտածեցի, Սերժն ասում ինչ սարքեմ, որ դու էլ ուտես։ Ասում ինչ ուզում ես։ Այս տղամարդիկ հետաքրքիր է, չէ՞։ Որ մի բան ասեք իդեալական քեզ, որ դու սարքես։ Այնքան եմ ուրախանում, որ մի բան եմ ասում ինչ անեմ, ասում բան, էս ինչ բան։ Ուրախանում ես, ասես ինչ բան, չկա, որ եմ իդեալական։ Եվ ես որոշեցի պատրաստեմ սալորի հարցեցի սերին, ասեց ասեց պատրաստի, սալորի չրով բան է տան ինչա, սալորի չրով տախտելետներ, շերտավոր խմորով։ Հիմա ես մի հատ ուզում համտեսեմ քաղցությունը ոնց է, որովհետև все-таки էկզոտիկ մի հատ միրգ եմ բերել ինձ արից դուրս
բարդույա։ Մի քիչ շաքարի փոշի անեմ, չնայած արել եմ մեկ գտա, ով միայն սա Անահիտը կարող ասես բան անի, իհարկե շատերը հիմա կասեք Անահիտ ջան, մեր հետ էլ այտենց վթարներ տեղի ունենում, դե հիմա ինչ որ է։ Ինչի անում ենք, թափում ենք եւ նորից հավաքում։ Մի քիչ շաքարի փոշ արեցի, մեկ էկզոտիկ ճզմեցի դրան, դուք կարող եք չանել, ուղղակի իդեա է, էլի եկամ մտքովս, որ մի բան ասում մտքով կյանեմ։ Ես մտածում եմ, ոնց անեմ, որպեսզի ինքը գիտեք ինչ իդեան եկավ, քանի որ ունեմ սպիտակ ձվի դեղնուց, ես որոշեցի փակված վիճակում էլ պատրաստել, որ ափսոս այս ձվի դեղնուցներն էին, մի քիչ կարթա վերացնել մեջը, երկու ձվի դեղնուց էր, չէ, իմ մոտ ունեցել, և խառնել հիմա, թողնեմ թող լավ լուծվի, ուրեմն պատվերներ էի անում, թողեցի գազի վրա, ասեցի մի հատ գնամ պատվերս ուղղակի կոնֆիրմե անեմ, հաստատեմ, որպեսզի ինքը գնա արդեն, երեկվանից պատվեր չի եղել, ասեցի չէ, ձեր համար վլոգ ավելի շատ գերադասեցի հանեմ, ասի պատվերներն այսօր կանեմ, որ դա իմ աշխատանքն է, բայց ամեն դեպքում չէի սարանում թողնել արաբերեցի, ժողովուրդ ջան, եթե հավանում եք, չմոռանաք լայքերը, սիրելիներս, եթե հավանում եք, չեմ սիրում ասել անընդհատ եք մի բանը, բայց ամեն դեպքում ռեպետիտիվ կրկնում ենք, որ բոլորն ասում են, ես էլ եմ ասում, չգիտեք դա ինչ է իրանից ներկայացնում, գիտեք ինչ է, եկեք ինչ անեմ ես, հիմա մտածում եմ, մի հատ հետաքրքիր ձևով անեմ, մի հատ սա գտարով հանենք, եկեք սենց անեմ, ժողովուրդ ջան, մի անգամ որպեսզի դեպի հեշտ լինի, դրեմ հենց այս սրա վրա, տեսնում եք, չէ, հուսով եմ, որ տեսնում եք, եկեք սենց անեմ, ուրեմն դնեմ սրա վրա, հատես մեկը փորձեմ տեսնեմ ոնց է, հետո կմոտիկացնեմ, ուրեմն ես այս սենց, վրան, ինձ թվում է քիչ չիջը, հարկավոր նորից էլի անել մի քիչ, որովհետև ամուսինս ասես մի քիչ կտանեմ հարևանի մարդու, որ գնացել եք իրաստուն, հիշում եք։ Եվ այսպես կողքերը առաջ կտանում։ Գիտեք ինչու, որպեսզի ձուկս եմ վրան։ Այսպես։ Իդեա է, այլի։ Հիմա ես մտածում եմ հեշտ է իրան տեղափոխելը, սենց վիճակում հեշտ է տեղափոխելը։ Դե պետք սենց անենք։ Ուրեմն, սա այստեղ, քանի որ սա պետք է սենց գնա, մի քիչ այս կողմ դնեմ, վարա։ Մեկ լավ ճաշի գտալը հերիք է, ինձ թվում է, բավականա, որովհետև սալորը շատ նենց բան է, պրիպիտնի է, շատ նենց բռնող է։ Իմ սիրած խմորեղենն է սալորով, վալա, իշը մեր ասեք ուրիշը, դրանայիտ չկա, հորինում, անընդհատ հորինում է, և ձեզ իդեա եմ տալի սիրելիներս, պատրաստեք, դաժե սրա մեջ կարող եք դնել խնձորը լավ կարամելացրեք, ձեր կաթսայի մեջ, շաքարավազով, լավ մարմանդ կրակի վրա ու արդեն կարող եք այն անել ձեր ձևով։ Ես սա միան այս կողմի վրա միան ձև էլ կանեմ, փակած վիճակում կանեմ։ Ու եսպես։ Եկան այն տեսնեմ երևում է, այո երևում է։ Եվ ես գիտեք ինչ եմ անելու հիմա ամեն ինչը թողնելու եմ ու գնամ նստել քիչ հանգստանալու 2 րոպե, բայց չմոռանամ որ ջեռոցի մեջ կա խմորեղեն, որովհետև դա իմ համար կլինի շատ ճակատագրական։ Իսկ այդ մեկը երևի այսինքն երկար անեմ։ Եկեք սա դնեմ, չշտապեմ։
Բարի լույս սիրելիներս, բարի լույս իմ լավ ժողովուրդ, բարի լույս իմ լավ ընկերներ, արդեն դարձած ընկերներ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ձեր արձագանքների համար, ձեր գեղեցիկ կոմենտների համար, նրա համար, որ դուք կաք իմ կյանքում եւ գիտեք ինչ, ամեն մեկը արձագանքում է տարբեր ձևով, մարդիկ կան լուր դիտում են, մարդիկ կան ուղղակի միայն լայք են դնում, մարդիկ կան արտահայտում են իրենց միտքը, իրենց կարծիքը, մարդիկ կան ուղղակի լուր դիտում են ու հետևում են մեր ընտանիքին։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ, ես ուղղակի շնորհակալ եմ, որ դուք ինձ հասկանում եք, որ ես բավականին զբաղված եմ, բավականին վազքի մեջ եմ եւ այո, իհարկե անպայման թեկուզ 10 րոպե, 12 րոպե ես ձեզ առանց վլոգի չեմ թողնի, բայց ուզում եմ ասել ձեզ նաեւ մի եւս մի ճշմարտություն, որը պետք է ասեմ։ Իմ համար YouTube-յան ալիքի վլոգների դնելու այդ մոմենտը, երեխեք ջան, մի վարքյան, դա զուտ բլոգ դնել չի, որ ես ուղղակի զուտ բլոգ դնեմ, որ դուք տեսնեք։ Իմ համար դա ինչ որ մի կարևորություն պետք է ունենա, այսինքն ինչ որ մի բան տեսնեք, ինչ որ մի բան նկատեք, ինչ որ մի բան զգաք։ Դրա համար ես ամենայն ազնվությամբ, եթե թեմա չկա, չնայած Անահիտի կյանքում անընդհատ թեմա կա, եթե ինչ որ մի բան չկա, որ ես ուղղակի պիտի սենց կանգնեմ, ասեմ, բարև ձեզ ժողովուրդ ջան, ոնց եք։ Ես լավ եմ, հիմա տեսեք, ինչ եմ անում, ու լինում է, չի լինում, մի հատ հեռավոր երկրում, մի գին է ապրում, Անահիտ անունը։ Ճիշտ հասկացեք ինձ, դրա համար, իմ աուդիտորիան, որ այնքան լի է, իմ աուդիտորիայի, ինչ ասեմ, կարծիքը եւ իրենց մարդ տեսակ այնքան լավն է, որ ես չեմ կարող ձեզ ուղղակի խաբել, մի հատ ստից բան դնել։ Հիմա ինչ եմ անում ես այսօր, ուշադիր լսեք իմ օրը, առավոտյան արթնացել եմ, ամբողջ երեկվա այդ Արմագեդոնը հավաքեցի, դասավորեցի, պատվերներ արեցի, խոհանոցը մաքրեցի, որտեղ կարիք ուներ մաքրելու եւ գնում եմ հիմա այսօր ռեստորան, որ իմ ընկերուհիները հրավիրել են, այսինքն մենք երեքով ենք, այսօր Մաղիլինն է հրավիրում ռեստորան, քանի որ երկուսից ծննդյան տարեդարձը նույն օրն էր, մենք պետք է 27-ին անեինք, բայց չստացվեց 27-ին, Մաղիլինը զանգեց, բայց ես եմ այսօր հրավիրում, ասեցի նո, արի իրար հետ նո, ասեց, ես եմ հրավիրում, որտեղ անցյալ անգամ ես էի հրավիրել, հիմա ինչ որ է, ես նվերը պատրաստեցի, գնում եմ բան այդ անուչամ, այդ ռեստորան, այսօրվա իմ լուկը սա է և իմ այս հրաշալի պայուսակը բռնեցի իմ հավաքածուի իտալական բրենդա կաշի և կտորա ինքը խառնը, ես ընդհանրապես ձեզ ասել եմ պայուսակներին գին չեմ տալիս, բայց որոշեցի պահեմ, որովհետև ինքը մի քիչ հաճելի գին է, բայց ոչինչ է, կյանքում մեռնել կա ժողովուրդ ջան, քանի որ այս շորերի զգեստների հետ շատ էր սազում, ես չնայած ունեի քամելի գույնի լավ պայուսակ, բայց սա մեջը շատ բան է տեղավորում եւ հարմար է իհարկե։ Ինչ որ է, ես ապրում եմ եւ գիտեք ինչ, ապրում եմ ճիշտ ձևով, այսինքն ես չեմ շռայլում, բայց ես մի բան հասկացա այս կյանքում, որ ոչ մի բան վաղվան չպիտի թողնել։ Մազերս այսօր չհասցրեցի անգամ մի քիչ խարդարեմ, դե ոչինչ ես կապած, ինչ էլ լինի, գանգուր մազա էլի կգնամ։ Շատերը խենթանում եք մեր այս հրաշալի բնությունով եւ դրա համար շուտ տվեցի, որպեսզի դուք էլ իմ հետ մեքենան վարենք, իմ հետ եկել ժողովուրդ ջան եւ ներվայներն ազատ են դալիճը նրանք ովքեր չեն սիրում գյուղ ամայի դաշտավայրեր մնալ միայն նրանք ովքեր որ բավականություն են ստանում ես ուղղակի այսպես շուտ տվեցի հիմա այսօրվա իմ օրը ես այսօր պետք է գնամ ռեստորան գամ ունեմ մի հատ իմ հարևանուհիներից մեկի հարսը եւ աղջիկը իրեն նոր տարվա համար նվեր էին տվել բավականին մեծ գումար որպեսզի իմ հավաքածուից օգտվի հիմա այդ տիկինն է գալիս ժամը 2:30 ինքը գնում է ես պետք է այդ ընթացքում գամ բավականին բանկային հաշվապահական գործեր ունեմ անեմ այդ գործերը որպեսզի ես ժամը 5-ին պետք է լինեմ տվյալ քաղաքում իմ բանկիրի հետ հանդիպում ունեմ դա ամբողջը վազքի մեջ է լինելու դրա համար ես որոշ բան միգուցե թե այսօր կգցեմ
ու դուք ես կյանքում սենց չէ եղել այսենց ոնց ասում ասեք սենց չոր էլի որ չունենայի մի քանի օրվա բլոգներ որպեսզի հանգիստ լինեի բայց ոչինչ սիրելիներս այդպես էլ է պատահում ժողովուրդյան դուրս գալուց առաջ ստացա իմ կոշիկները հիմա մի հատ ուզում եմ հագնեմ միասին եւ ցույց տամ այսօրվա իմ լուկը Ես այս մարկոտոձիները ձասերը ձեզ ցույց էի տվել արդեն ես գնեցի բեժը բեժ գույնը եկեք փորձենք իմ լուկն այսօրվա սա է սպիտակ տաբատ եւ բայց ջուր տասա հա c'est sublime ուղղակի վերջնա նայեք տեսեք կրունկներով ինչքան գեղեցիկ է շատ սիրուն է երեխեք հրաշք շատ լավն է շատ գոհ եմ եւ իմ այս պայուսակը իմ բանի հավաքածուի լրիվ այս գույները իմ գույներն են բեժ կարիչնիվի շագանակագույն սրանք իմ գույներն են ուղղակի ընտիր մալադեց Անահիտочка դե լավ ժողովուրդ ջան անջատեմ ու ասեմ գործի Ժողովուրդ ջան, հանել եմ ձայնը, քանի որ խոսում է եւ հետո զգացի, որ երաժշտություն կա։ Եթե կցանկանաք գնել ինչ-որ մի հետաքրքիր ցածր տոնական երեկոների համար կոշիկ, գնեք այս սրանից, Տամաղիս ֆիրման է, եւ սա էլ է շատ լավ Տամաղիս։ Իրենք մինչեւ 42-ն անում են, բայց խանութում մինչեւ 41-ներ, անգամ չկար 41-ը։ Շատ լավ խանութ է, ես մի քանի մոդելներ տեսա, իմ հայկին չկար, հիմա ես կգնամ տուն եւ այն կպատվիրեմ ինտերնետով։ Երբեմն մարդիկ հարցնում են, ասում են, ինչու այս սրանք որ տեսնում եք, այս սևն ու ոսկե գույնը, դա իմ սիրած բանն է, բրենդն է, Էմիլի Կախստոն, ես միշտ դրանից եմ գնել, շատ շուտ, եւ հետո արդեն դադարացրեցին ինչ որ որը ժամանակ, հետո վաճառեցին եւ այն համենայն դեպս նորից իրենք գեղեցիկ մոդելներ են անում Շատ լավ գեղեցիկ կոլեկցիա ունեն հավաքածու, բայց շատ փոքր ռազմերներ են, ամեն ինչ չկար, լավ խանութ է։ Այս խանութի աշխատողները մեծ լավ կլիենտ են կորցրել կոշիկների խենթ Անահիտին, սիրահար, մժյուս այս ֆիրման շատ լավն է, եթե կցանկանաք գնեք, իտալական է, շատ լավն է։ Ժողովուրդ ջան, ավարտեցի գործերս։ Հիմա գնում եմ տուն արդեն, մեր մոտ ժամերը մոռացա ասեմ ձեզ, որ մեր մոտ ժամերը փոխել են արդեն երեկվանից, այսօր ինչա մեր մոտ 2-31-ն է մարտի եւ արդեն Հայաստանի հետ 2 ժամա տարբերությունը։ Հիմա ժամը 7-ն է, ուրախ եմ, որ կարող եմ գնալ անգամ ժամը 8-ին քայլել։ Եկա գործերով, շատ կարևոր գործերով եւ հիմա վերադառնում եմ տուն։ Ես հասնելուն պես պետք է մոնտաժ անեմ, որպեսզի դուք ունենաք մի փոքրիկ վլոգ։ Ուրեմն մտա այդ կոշիկի խանութը ձեզ նկարեցի, շատ լավ կոշիկի խանութ է, շատ։ Բայց իմ ռազմերը չկար։ Կար ընդամենը մեկը այդ բասանոշկան ձեզ որ ցույց տվեցի, սևը, բերեցին, հակա վատը չէր, նախ շատ փափուկ էր, ես դրա ոսկե գույներ ուզեց ցանկացա, բայց չկար, հիմա ես մտա ինտերնետ եւ տեսա այդ նույն այդ բասանոշկաների ֆիրման Էմիլի Կախստոնն է, ես շատ վաղուց միշտ Էմիլի Կախստոն էի գնում, այն ժամանակ Էմիլի չէր, այն ժամանակ ուղղակի Կախստոն, հետո ինչ որ իր աղջիկն է գնում, թե ինչ, թե այդ ուրիշ ինչ որ մի կին է գնում այդ ֆիրման եւ ինքը դառնում է Էմիլի եւ ինքը Կախստոնը պահում է, որպեսզի չէ որ դա արդեն պրեստիժ ֆիրմա է լինում եւ փոխեց ստիլը փոխելա ես տենց էլ չհասկացա դրանք ռազմերները փոքրացնում են ինչ են անում բայց այտենց փափուկ բասանոշկա երևի ես դեռ չէի հագել ասեմ ձեզ Կախստոնի իմ բոլոր բասանոշկաները միշտ լավն է եղել բայց դες մեծ էր այն ժամանակ լավ մեծ ազատ էր թե միգուցե ոտքերն է մեծացել Ես գիտեմ ինչ է պատճառը, ժողովուրդ ջան, մենք առաջ, որ այս բոտասները դեռ մոդա չէր, մենք հագնում էինք հիմնականում մոկասեններ, բալերիններ, կոշիկի մեջ մեր ոտքերը չէր լոջվում։ Հիմա այս բոտասների մեջ մեր ոտքերը լոջվում է։
Եվ ոտասը մենք միշտ մեկ ռազմեր ավել ենք վերցնում, կամ կես ռազմեր, կամ մեկ ռազմեր, որպեսզի ավելի ազատ լինի։ Դրա համար էլ ոտները մեծանում է։ Մեկին տեսած է, кто это такая։ Այդպիսի բաներ սիրելիներս։ Իմ վլոգը մոտեցավ իր ավարտին, ցանկանում եմ սրանով ավարտել եւ ցանկանալ ձեզ բարի դիտում, ցանկանալ ձեզ այսինչ հրաշալի օր եւ բոլորիդ հոգիներում արև, ուրախություն, երջանկություն, առողջություն ամենակարևորը։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ եւ ինչպես միշտ ասում՝ պակա, պակա։